Քննարկում ենք հետեւյալը։ Հիմնական կուսակցություններից մեկը ամենախոշոր։ Դե հենց այդ ենք ուզում մենք բացատրենք մարդկանց, որ մենք չենք հավաքվում ու քննարկում ինչ գույնի պաստառ անենք կամ ինչ սլոգան դնենք կամ ոնց մասնակցենք, որ ոչ թե 4, այլ 14 կամ 44 պատգամավոր եւ մանդատ ունենանք ազգային ժողովում։ Մենք քննարկում ենք ելնելով մեկ նպատակից՝ իշխանափոխություն։ Այ որ լուծումը իշխանափոխության համար ամենանպաստավորը կլինի, այդ ճանապարհով էլ հանրապետականը կգնա։ Ընդ որում այդ քննարկումները տեղի են ունենում մտքերի, գաղափարների քննարկման, բախում գործընկերային տրամաբանության մեջ, այսինքն մենք չենք քննարկում ոնց ավելի լավ կլինի հանրապետականի համար։ Մենք քննարկում ենք ոնց ավելի լավ կլինի, որ կարողանանք Փաշինյանին հեռացնել։